Ուրախ եմ հանդիպան համար, որտեվ ես հարգում եմ USAID-ի կազմակերպությանը, որտեվ նա միշտ մեր քաղաքի կողքին է եղել, ընդհանրապես աշխարհում շատ ծրագրեր է իրականացնում։ Հաճելի է այցելել Գյումրի, սա իմ առաջին այցն է։ Շատ եմ լսել Գյումրու հետ USAID-ի համագործակցության մասին, այն արդեն տասնամյակների պատմություն ունի։ 1992 թվականից ի վեր ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունը Հայաստանում հանդես է գալիս որպես առաջատար դոնոր կազմակերպություն, որն իրականացնում է Ամերիկայի Միացյալ Նահանգների ընդհանուր աջակցության ծրագրի շուրջ 2/3 կառավարումը։ Նշված գործակալության հայաստանյան գրասենյակի տնօրեն Քարեն Հիլիարդը ներկայացրեց գալի 5 տարվա ռազմավարական ծրագիրը։ Ռազմավարական 3 հիմնական ուղղություն ունի։ Առաջինը տնտեսական բարեփոխումների եւ մրցակցության բարելավումն է։ Մենք համագործակցում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության եւ տարբեր գերատեսչությունների հետ ներդրումային միջավայրը բարելավելու նպատակով։ Քարեն Հիլիարդի խոսքերով այս ամենն արվում է, որպեսզի ավելի շատ ներդրումներ ուղղվեն Հայաստան։ Ծրագրերի իրականացումը ներառում է ոչ միայն հարկային մաքսային, այլ նաեւ ավիացիայի հետ կապված բարեփոխումներ, ինչն էլ կնպաստի, որ համապատասխան միջավայր ստեղծվի ներդրողների եւ զբոսաշրջիկների գրավման համար, ասում է տիկին Քարենը։ But also to work specifically in four areas. Նաև աշխատելու ենք 4 ոլորտում, որոնք Հայաստանի Հանրապետության կառավարության հետ համատեղ ենք որոշել, որ տնտեսական աճի ներուժ ունենան։ Այդ ոլորտներն են զբոսաշրջությունը, ագրոբիզնեսը, տեղեկատվական տեխնոլոգիաները եւ դեղագործությունը։ Ես ուրախ եմ, որ այսպիսի շատ ուղղվածություններ կան։ Մանավանդ որ արդեն ինչ որտեղ վերջապես մենք հասկացանք, որ մենք պետք է կարողանանք իրոք Հայաստանը համաչափ զարգացնել եւ ապակենտրոնացնել, որովհետև դա նույնիսկ իմ հայտարարություններից մեկն է եղել, եւ երբ որ մի երևի 8 տարի առաջ ես կատարեցի, որ պետք չի կենտրոնացնել ամբողջ Երևանում։ Մեր կառավարությունը պետք է հասկանա, որ պետք է ապակենտրոնացնել գերակա ուղղությունները, ես համարում եմ մշակույթը եւ սպորտը, ասում է քաղաքապետ Սամվել Բալասանյանը։ Ես առաջարկել եմ, բարձրաձայնել եմ, որ անպայման մշակույթի նախարարությունը եւ սպորտի նախարարությունը տեղափոխեն Գյումրի, ոնց որ թե ասում են նախնական պայմանավորվածություն կա, եւ եթե դա ստացվի, դա լուրջ շրջանառություն կլինի եւ լուրջ առաջընթաց կլինի Գյումրիի ուրեմն զարգացման եւ հետագա իհարկե հզորացման հետ կապված։ Կարող եք ուղղակի ասենք վերլուծություն կատարելով առանձնացնել Գյումրի քաղաքը։ Ելնելով մեր ծրագրերի առանձնահատկություններից, հնարավոր չէ կենտրոնանալ հստակ Գյումրու զարգացման հետ կապված մեկ ծրագրի վրա։ Երբ սկսենք ապակենտրոնացման առումով աշխատել կառավարության տեղական ինքնակառավարման մարմինների, մեր սեփական ռեսուրսների եւ մասնավոր հատվածի հետ, միասին կդիտարկենք ինչ որ ծրագիր, որը ուղված կլինի Գյումրու եւ հարակից տարածքների զարգացմանը։ Ապակենտրոնացման ծրագիրն առայժմ կարեւոր է եւ առաջնային սրա իրականացման ուղղությամբ տարվում են աշխատանքներ։ Well, of course, it's for the government to decide. Հայաստանի Հանրապետության կառավարությունն ինքը պետք է որոշի, թե ապակենտրոնացման որ մոդելն է ընտրում եւ ինչ ուղղությամբ է գնում։ Մենք վերապատրաստելու ենք նաեւ տեղական ինքնակառավարման մարմինների մակարդակով։ Նաև կլինի ֆինանսական ապակենտրոնացման ուղղված օրենսդրության փոփոխությունների օժանդակություն, որպիսի ավելի հեշտ լինի դրամային հոսքերը ուղղել դեպի մարզեր։ Նազելի Էլբակյան, Ելենա Ավետիսյան, Մելսոն Խաչատրյան, Ազդարար։